আমন হোর এবর থোয়ে হো কুইন্সার পো আমেন। ও ভাইর আশখারিক পানরেন ভের পার্সা সুরি মিটকস এবিম হোকিয়েস হেরাত সুর আনন্স ফাখচাঙ্ক তো মতকিস আচকের খাবারিন আনন্স দেসকিন কাশোতিয়ান তিমাচ որբեսի կուբար քեվտ եղող աչկերուս ամբողջ գորովը միայն քեզ դեսնեմ, ով անիմանալի լույս եւ քեզ մով ծնձամ դրտմության նշույլ չունեցող եւ անոնց ուրախությամբ երդասարդյունս քեզ մով երկու սիրով թողեցվի, իմ գադարելությունս քեզ մով թող պարավորվի, ձերությունս քեզ մով թող հարստանա, մահս քեզ մով թող գենտանության վերածվի, իվ ամբողջ կյանքիս մադագարարն ու վայրուջ գարկավորողը թուն եղիր դեր, ամեն։ Բարի լույս, պարավոտ, սիրեներ, ողջունենք ձեզ մայր հայրենիք Հայաստանեն, Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանի Հայաստանից Արաքելական Եկեղեցած Եղբայրակության հոգեոր ամբիոնին անուններով։ Եփարկուդանք այս նոր ձագող արավոտյան համար, արեքագին համար, Եգու փարավորեն իր Սուրբ անունը, ըսելով փառք ես ձեր։ Այո սիրեներ, մեզ մեջ շատերս արթնցանք հանքիստ քնանալով եւ արաբոդյանալ խաղաղության մեջ մեր աչքերը բացինք, ազով օրմության փառք ունենք, բայց չմոռնանք դեր սիրեներ, որ շատերալ ունեցան անհանքիստ գիշեր, անկուն գիշեր, մտահոգ մտքով քնացան։ Աղոթենք սիրեներ, որ ամենափարին Աստված ամենակարող է գործվածները գտնելու, մերածները ողջունցնելու, հիվանդները առողջացնելու։ Աղոթենք բոլոր անոնք, որոնք ազայմրը կդարավին եւ դժվար վիճակ է, որ մարդուն միտքը գհանես, մարդը կթարնա, բարձրես քորձիկմը։ Այսօր բիշանագին գարտալ երևյալ խորակրով հատվածը՝ մանգության գեղեցկությունը։ Մանուկը չատ էր, լեսած եք մանուկը, որոն սրդի մեջ ադելություն ըլլա ուրիշին հանդեպ և նախանց։ Ուստի մանուկի նմանը լալ գնշանակ է ունենալ սիրտմը, որոն մեջ ադելություն չգա, սիրտմը, որ միայն սիրով գնալեցունը լալ ուրիշին հանդեպ։ Մանուկը անհավատություն գամ գասկածամդություն չի ծուցաբերել իր ձնողներուն խոսքերուն անդեպ։ Դեսած եք մանուկմը, որ գասկածով մոդենա մորը խոսքին։ Ուստի մանուկի նմանը լալ գնշանակ է հերու մնալ Աստծո խոսքին անդեպ անհավատություն գամ գասկածամդություն ծուցաբերել է։ Մանուկը չի մոռնալ և ամրորեն կգարչի իր ձնողներուն կողմէ իրեն դրված խոստումներուն։ Ոստի մանոգին իմանալ լալ գնշանակ է չմորնալ ասվարաշունչով մեզի փոխանցված ազո խոստումները և ամուր գերբով գարչիլ անոնց։ Մանոգը պարկ, մեծարանք ու կովասանք չի պնրեր։ Դեսած եք մանոգմը, որ մարդոց կողմ է պարավորվիլ ու մեծարվիլ սիրե, ինչպես մենք։ Չգա այդպեսի մանոգ։ Մանոգին իմանալ լալ գնշանակ է պնավ պարկ չպնրել, գնշանակ է ոչ մեկ արժեք տալ մարդոց կողմէ արդասանված քովասանական խոսքերուն, ըլլալ խոնար եւ հեզ։ Այսօրվա մեր սովերիք տաս երևյալն է սիրներ, փարք չպնդրո մանուկներուն է ազո արքայության փարքը։ Թող այս խորհուրդով մտածումով սկսենք մեր օրը, մեր աշխատանքը, ինչ որ վիդենենք եւ ազո գամքին հասնենք ամեն բան, որ կծրակրենք եւ գմդածենք անել։ Բարեամբորձանք, որ գմախտենք ձեզի,
Դու ասված բաբան լա ծերփորին։